Սոցապ նախարարության ենթակայությամբ գործող հատուկ խմբերի համար նախատեսված օթևանում արդեն 2 տարուց ավելի կան ազատ սենյակներ։ Մինչդեռ կան կարիքավորներ, որոնց համար այդ օթևանները հասանելի չեն։ Զարուհի Բաթոյանն առաջարկեց ընդլայնել կացարանից օգտվողների ցանկը, արդյունքում 10 մարդ գլխին տանիք կունենա։ Աշխատանքի վետերանի կարգավիճակ ունեն կամ 40 և ավելի տարվա աշխատանքային ստաժ, օրենսդրությամբ նախատեսված խնամողներ չունեցող տարեծանցինք։ Վարորդներն առայժմ կարող են երթևեկել արհեստական մկեցված ապակիներով, ոստիկանությունը դեռ չունի մկեցվածության աստիճանը որոշող սարքավորումներ։ Այդ պատճառով էլ արգելքն իհարկե ժամանակավոր, բայց չի գործի։ Խոսքը միայն կողային ապակիների մասին է։ Հիմա դիմապակու վրա առհասարակ որևէ տիպի մկեցվածություն չի թույլատրվում։ Այո, ճիշտ եմ հասկանում։ Ոստիկանությունն առաջարկում է ճանապարհային երթևեկության գործող կանոնները, նշաններն ու գծանշումները համապատասխանեցնել միջազգային պրակտիկայում ընդունված պահանջներին։ Զեկուցողին լսելուց հետո փոխվարչապետ Տիգրան Ավինյանն արձանագրեց, որ մեքենաները, օրինակ, կարող են կայանել անմիջապես հետիոտնային անցումի մոտ։ Փաստացի այսուհետ թույլատրվելու է հետիոտնային անցումներից 5 մետրից մոտ կանգնել, հա, երբ որ անցնում ես փողոցը։ Կառավարությունը 3.3 միլիարդ դոլար ընդհանուր արժողությամբ 2 խումբ ներդրումային ծրագիր է քննարկում։ Դրանք ներառում են քաղաքաշինության, արտադրության, գյուղատնտեսության ու զբոսաշրջության ոլորտը։ Այդ 3.3 միլիարդից առանձնացված են մոտ 800 միլիոն դոլար արժեքով ընդհանուր արժեքի ծրագրեր, որոնց ուղղությամբ այո քայլեր են արված։ Մամուլը գրեց, թե սպայկային փոխարինելու է գալիս նոր ընկերություն, սպայկան խոշոր խաղացող է, բայց շուկան կարիք ունի նաև այլ խաղացողի։ Ցանկացած ընկերություն կարա ցանկացած պահի մտի շուկա, այսինքն սպայկայի տեղը գրավելու կամ չգրավելու խնդիր չկա։ Սպայկան հայտարարել էր, որ 80 համայնքներում մթերում չի իրականացնի, քանի որ վարկային միջոցների անբավարարության խնդիր ունի, վերջին միջադեպով պայմանավորված։ Գեղամ Գևորքյանը հայտարարում է, պետությունը պատրաստ է ֆինանսական աջակցություն ցույց տալ բոլոր մթերողներին։ Մենք այս պահին ունենք լուրջ ֆինանսական ռեսուրսներ եւ բոլորին ազատ կարող ենք տալ, այսինքն ցանկացած մթերող գնում է բանկ ֆինանսական կառույց եւ վերցնում է այդ ազատ ֆինանսական ռեսուրսը։ Սպայկա անկերությունը պետք է շարունակի գործել կառավարության նիստից հետո, ասաց ՊԿ-ի ղեկավարը։ Կառույցում չեմ բացառում, որ այդ 7 միլիարդը ավելանա։ Աիդա Կարապետյան, Սամվել Արամյան, Էպիկենտրոն։